Մայրիկ, այս հոտանավորը նվիրում եմ քեզ։ Ուր գնացին ծաղիկները, սուտ քնած են հողի տակ, տաք ծածկված ող ծմերը, ձյուն ծածկոցած պիտակ կգա գնան արև էլ ետ, իր շողերով կենթանի, ձմրան սաստիկ ցրտերի հետ, ձյուն ծածկոցը կտանի, ելեք կասի իմ մանուկներ, ու հենց նրանք իմանան, դուրս կհանեն գլխիկները, աչիկները կբանան։ Մայրիկ տունը շնորհավոր է։